Ընկերությունը եւ Վալեքս հիմնադրամը ուրախ են ողջունել ձեզ այսօր այս բեմից, որը վերջերս է տեղադրվել, նկատած կլինեք, եւ թույլ տվեք հենց հիմա հրավիրեմ բեմ Ավաքյան Վահրամին, Վալեքս բարեգործական հիմնադրամի տնօրենին ողջունելու։ Շնորհակալություն Մարիաննա, բարև ձեզ սարգելի ներկաներ, Վալեքս բարեգործական հիմնադրամի անունից ուրախ եմ ողջունել ձեզ և շնորհավորել ձեզ Ծիրանի տոնի արդիվ։ Մենք դեռևս հունիսի 1-ին Մանուկների տոնի արդիվ ընդգծել ենք, որ հիմնադրամի ծրագրերը առավելապես հեռահար, ապագային միտված ծրագրեր են, բայց մենք գիտենք, որ լավ ապագան երաշխավորվում է հենց այսօրվա ձեր լավ տրամադրությամբ։ Եվ այսօր ձեզ լավ տրամադրություն պարգևելու համար, եթե առիթներ չլինեն, մենք կստեղծենք այդ առիթները, ինչպես ստեղծել ենք այս Ծիրանի տոնը ձեզ համար։ Վայելեք հայկական թասահամ Ծիրանը, վայելեք այն մշակութային ձեզ մատուցվող Ծիրանից ոչ պակաս քաղցրահամ հետաքրքիր միջոցառումներն ու ֆիլմը, որ կհաջորդի իմ ելույթին։ Շնորհավոր ձեզ Ծիրանի տոնը։ Ֆիլմի ռեժիսորին Էդգար Բաղդասարյանին եւ գլխավոր դերասան Շանթո Վանիսյանին, Սիմոնի ճամփա ֆիլմին, որը ոչ մենք քիչ հետո կնայենք, ես կխնդրեմ մոտենալ, եթե ինչ-որ բան ունեք ասելու, պարոն Բաղդասարյան։ Բարի երեկո։ Առաջի հերթին ուզում եմ իմ անկեղծ եւ խորին շնորհակալությունը հայտնել Վալեքս գրուպին եւ Բեյս Մետալսին։ Այս հանձնարարության հնարավորության համար անկեղծ եմ ասում, առաջին ցուցադրումն է Արցախում, համաչում եմ, բայց ասում իրոք այդպես է, որովհետև այս ֆիլմը, ես ֆիլմի մասին ոչինչ չեմ ասի, որ չտրամադրեմ ձեզ, որ դուք անաչառ կարծիք ունենաք, ոչ մի բան չեմ ասի, որտեղ է ցուցադրվում, ինչ եղավ, վերջում մենք հնարավորություն կունենանք խոսելու դրա մասին, ես ուղղակի վստահ եմ, որ Շանթին էլ կունենաք հարցեր եւ կունենաք ինձ էլ հարցեր ֆիլմի վերաբերյալ։ Ուղղակի ասեմ, որ սա այնպես ստացվեց, որ դարավ շատ կարևոր ֆիլմ, ինչքան էլ մի քիչ անպագորգոր չեն չի հայկական կինոյի համար, որովհետև վերջում ավելի մանրամասն կասեմ։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ այս ֆիլմը երկար ճանապարհից հետո կցուցադրվի նաև Արցախում։ Ես արդեն շատ եմ ունենում լինել Արցախում եւ օր-օրի փոխվող այս գեղեցկությունն ու հարմարավետությունը իսկապես աչքի շուրում եմ, շնորհակալություն այն մարդկանց, ովքեր դրա համար մտածում են, առիթը բաց չեն թողում այսպիսի հետաքրքիր եւ գեղեցիկ միջոցառումներ անելու համար։ Բոլորիս բարի դիտում, հարցերը եթե առաջանան, մեծ սիրով պատասխանում։ Բարի դիտում։ Ես
երեխուց ինչ որ գիտ։ Բայց դու չի ցույցում ինչ կերտնում, հա։ Ես քեղի մեջ որ հանգած մեկը գանձի սեթե։ Էս գավը ես քեզ դապ խորված կսարկեմ, չէ։ Այ խոսք ուտա, մետան եմ իրաց կովերը կտես։ Երեք մետլագն է, չէ։ Ապեկ լագոդները ինչ է սարկի։ Ավեն դե ծառոշի փոխելու ժամանակն է։ Հարգելի հյուրեր, մենք նոր դիտեցինք Սիմոնի ճամփան ֆիլմը։ Ռեժիսոր Էդգար Բաղդասարյան եւ գլխավոր դերակատար Շանթ Հովանեսյան։ Ֆիլմից առաջ ասել էինք, եթե ունենաք ընթացքում հարցեր, խնդրում եմ ձեր բարձրացրեք, երկրորդ հոսափողը ձեզ կփոխանցենք եւ ձեր հարցը կդիմեք եւ հուսանք սիրով կպատասխանեն մեր հյուրերը։ Պարոն Բաղդասարյան, ձեր թույլատրությամբ մի հատ հարց ունեմ։ Բնականաբար բոլոր հայերս, եթե ոչ ինքներս, ապա ունենք ծանոթներ, ովքեր արմատները Արևմտյան Հայաստանից են։ Ես ուզում եմ իմանալ սա իրական պատմությունն է եւ արդյոք այդ պատմությունը ինչ որ կերպ ձեր հետ է կապված։ Ոչ։ Հիմա արդեն մի քիչ ավելի մանրամասն շատ երկար չեմ շատ լուսումս զբաղեցնի։ Այս ֆիլմը տարօրինակ ճակատագիր ունի, որը իմ համար մի քիչ անսպասելի էր, որովհետեւ նա ցուցադրվել է աշխարհի երևի դրեթե ամենտեղ, մինչև Ավստրալիա, որ նա ստացել է մոտավորապես 40-ից ավել միջազգային մրցանակ եւ ճանաչվել է Մեծ Բրիտանիայում տարվա ֆիլմ։ Շանթը 3 մրցանակ ստացել Բրիտանիայում որպես լավագույն դերասան։ Եվ սպասում եի ես դա երբ բացարձակ, որովհետեւ ես կարծում եմ, սա զուտ հայկական պատմությունը, հնարված պատմությունն է, որովհետեւ նման գյուղ չկա։ Այսքան է, եթե ինչ որ հարցեր ունեք, խնդրեմ։ Եվ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել ուղղակի այս գեղեցիկ ֆիլմի համար, շնորհակալություն հայտնել եւ նաեւ մեր պատմության դասերը հիշել, այդ դասերը միշտ աչքի առաջ ունենալ եւ մտածել միայն միասնության մասին։ Սա շատ կարեւոր ազդակ է ամբողջ հայության համար։ Շնորհակալություն այս գեղեցիկ ֆիլմը ցուցադրելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Yellowstones գնացինք։ Mama, take this special for me. I can't use it anymore. It's got enough to let you see. I've been lying naked on her song. Hey! Not like naked on her song. Thank you.
Սիանի տոնը մեզ համար մի քանի խորհուրդ ունի։ Իրականում, եթե ծիրանենու պատկերին ուշադիր նայենք, մեր ամբողջ աշխատանքային կոլեկտիվը կարելի է այդ ծառի պատկերի վրա լավ երևակայության դեպքում կարելի է տեսնել։ Արմատներում մեր լեռնահանքային վարչության աշխատողներն են, ովքեր ընդերքից բարիքը կորզելով ուղարկում են բունը, ուղարկում են վերև, հետո մեր փոխադրողների միջոցով դա դեռ պիտի հասնի ճյուղերին, մեր ֆաբրիկայում դառնա պտուղ, ու այդպես ծիրանի ծառի նման իր հայրենի ընդերքում արմատներ գցած մեր ընկերությունը պիտի հանրային բարիք դարձող ծիրանի պես քաղցր պտուղներ տա։ Մեր համատեղ աշխատանքի արդյունքում ստեղծված այդ բարիքը այսօր խորհրդանշական կողովներով դրված է սեղաններին, մատուցվել է ձեզ, այսօր նաև հուսով եմ ծիանի նման քաղցր, բայց արդեն ձեր մշակութային հոգևոր հիմքին մատուցվող սնունդ է մատուցվելու Yellowstone's rock խմբի ելույթի տեսքով, ձեզ լավ ժամանց եմ մաղթում, մթնոլորտը այնքան հարազատ է, ամեն ինչ այնքան ջերմ է, որ ողջույնի խոսքի փոխարեն կենաց դարձավ, բայց երևի թե այդպես էլ պիտի լիներ, լավ ժամանց, շնորհավոր այն տոնը, որ մենք միասին ենք ստեղծել, շնորհավոր ծիրանի տոնը։ Body on a young man, hair
Fire in the sky.